Ֆորտունա եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես լոռու մարզում ձյան առատ տեղումները շարունակվում են, արդեն կան դժվար անցանելի ձյան հաստ շերտով կամ մերկասառույցով պատված ճանապարհներ։ Իրավիճակը ուսումնասիրել է Վաչե Մատինյանը։ Նախորդ երեկոյան ժամերից լոռու մարզում սկսվեց տեղումներ ձյան տեսքով, առավոտյան արդեն ձյան շերտը հասնում էր 30 սանտիմետրի։ Տեղումների պատճառով ինչպես Հայաստանի, այնպես էլ մարզի բոլոր ավտոճանապարհներում տեղ-տեղ առկա էին դժվար անցանելի հատվածներ։ Առավոտյան 9:30-ի դրությամբ միջպետական և հանրապետական նշանակության ավտոճանապարհներին առաջ ձյուն էր տեղում, տեղեկացնում է տրանսպորտի և կապի տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունը։ Լոռու մարզի Վանաձոր Ստեփանավան ավտոճանապարհին առկա էր մառախուղ, ճանապարհներին ճանշինների կողմից կատարվում էին ձնամաքրման աղով և ավազով մշակման աշխատանքներ։ Վանաձոր Սպիտակ Երևան, Վանաձոր Ստեփանավան Ալավերդի, Ստեփանավան Տաշիր ավտոճանապարհները օրվա ընթացքում եղել են անցանելի։ Դժվար անցանելի է եղել Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհը։ Նշված ավտոճանապարհին Լերմոնտովո համայնքի մոտակայքում գրանցվել է խցանում։ Վանաձոր Սպիտակ ավտոճանապարհի Քարաձոր համայնքի մոտակայքում էլ ՎԱԶ 31 դասմատնիշի ավտոմեքենան դուրս գալով երթևեկելի հատվածից կողաշրջվել է։ Մրցանակի դրությամբ մարզի ավտոճանապարհներն անցանելի են, տեղ-տեղ առկա են դժվար անցանելի հատվածներ։ Ձյան տեղումները նույնպես շարունակվում են, վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ձմեռային անվատողերով և խիստ անհրաժեշտության դեպքում, ճանապարհ ընկնելուց առաջ էլ 911-ից տեղեկանալ վիճակի մասին։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Թողարկման այս հատվածում անդրադառնանք բանակի օրվան նվիրված միջոցառումներին և նախ տեղափոխվենք լոռու մարզային գրադարան Գոհար Մովսիսյանի տեսանյութը։ Արմենակ Պետրոսյանը Սիսյանից է 1 տարի է արդեն հայրենիքի նկատմամբ պարտք կատարում է Վանաձորի Էնզոր ամասում։ Հայ զինվորի կոչումը մեծագույն հպարտությամբ է կրում։ Արմենակն այսօր ծառայակից ընկերների հետ ներկա գտնվեց Լոռու մարզային գրադարանում կազմակերպված միջոցառմանը նվիրված հայոց բանակի կազմավորման 25-ամյա Հոբելյանին։ Ասում է, նախաձեռնությանը հաճույքով է մասնակցում։ Զորամասից դուրս բանակի տոնը նշել է միանգամայն այլ զգացողություն է։ Իմ մոտ ամեն ինչ շատ լավ է, շատ լավ ծառայենք այդ կամբանակում։ Շատ ուրախ եմ, բոլոր զինվորներին մաղթում եմ բարի ծառայություն, խաղաղություն եմ ցանկանում իմ երկրին, թող բոլորը հանգիստ լինեն։ Մինչ բուն միջոցառմանն անցնելը ներկաները նախ 1 րոպե լռությամբ հարգեցին բոլոր այն հաջորդիների հիշատակը, ովքեր կյանքի գնով հատուցեցին ձեռք բերված անկախության ու ինքնիշխանության համար, ովքեր այսօր էլ երկնքից հսկում են մեր երկրի խաղաղ լուսաբացներն ու մեր պետականության սահմանները։ Ցերեկույթի սկզբում անդրադարձ կատարվեց բանակաշինության դժվարին գործին ու հայոց բանակի անցած կարճ, բայց հաղթական ուղին։ Միջոցառման մասնակիցներին ու հանդիսականներին հայ ազգի համար կարևորագույն այս տոնի արդիվ շնորհավորեց Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ տեր Վահան Քահանա Ազարյանը։ Կարծում շատ շատերը մի շատ հրաշք զգացողություն են ունենում ամեն գիշեր, երբ մենք ուզում ենք ննջել խաղ ու այցելում ենք մեր զավակներին համբուրելու խաղ, բարի գիշեր մաղթելու, միանգամից մտքովս անմիջապես մեզ սահմանել են անում, մտքից մեջ մի տաղոթում է դվարկյանի, ստացված խաղ պարի գիշերևս, ստացված խաղապայի առավոտը, ինչպես որ խաղ պահել են մերին առավոտները, որոնք կրվել են պետություն ստեղծելու համար, ինչպես որ եղել այն առավոտները, երբ լուսաբացին այլևս խոսել ենք ոչ պատերազմի մասին, այլ խոսել ենք խաղաղ կյանք ստեղծելու մասին։ Այս առիթով իհարկե ուզում եմ, որ ընդդատ զգացողությամբ խորին խոնարհում բերել ներկա բոլոր մեր ազատամարտիկներին, ովքեր որ այդ դահլիճում են ու որ մեր ողջունները կտանեք ու կփոխանցեք կրկին։ Ներկա են զինվորներին, ովքեր որ կրում են բարձր պատիվը, այն անունը, հայոց բանակի կոչման բարձր անունը, որովհետև հայոց բանակ կոչում է հայոց ազգ։ Մենք չենք կարող երբեք առանձնացնել, մեզ տրված չէ դա առանձնացնել։ Սահմանի պաշտպանությունը և մեր հայրենիքի անկախության և խաղաղ օրերի պաշտպանությունը խաղաղ կյանքի բարձր գործում, իսկ այդ խաղաղ կյանքը պահպանում են մեր զինվորների միջոցով։ Եվ զինվորի պարտականությունը չէ միայն դա, զինվորը պետք այսօր այնքան վստահ կամնի սահմանի վրա, որ իր թիկունքում ամեն ինչ լավ է, որ իր թիկունքում իրեն հիշում են, որ իր թիկունքում իր գործը հասկանում են,
որիթի գունքում իր գործի դիմաց մեծ լավ գործեր են կատարում։ Բանակը Հիրավի պետության կայացման կարևորագույն օղակներից է, իսկ զինվորների դերն անգնահատելի է պետության պաշտպանության գործում։ Դե ուրեմն Փարք Հայ զինվորին, որն առաջին հերթին ուժեղ է իր հզոր կամքով ու հայրենասիրությամբ, Փարք Հայոց բանակի սպաներին, տոնական միջոցառման բոլոր մաղթանքների հիմքում խաղաղությունն է։ Շատ գոհ եմ, որ Հայոց բանակում եմ ծառայում, ցանկանում եմ բոլոր սահմանապարտ զինվորները գնան հասնեն իրենց հայկական օջախներին, իրենց ծնողների գլխից անպակաս լինեն։ Հայկական բանակում ծառայելը յուրաքանչյուր հայ տղայի համար հպարտություն է։ Այսօր տոնում ենք բանակի 25-ամյակը, տոն, որ շատ արժանի է, տոն, որ բոլորն են պարտավոր տոնելու։ Մենք այսօր եւ ուրախ ենք, եւ հպարտ ուրախ ենք, որ մեր սահմանները ունեն քաջ զինվորներ, ամուր են, հպարտ են, մարտունակ են, իսկ տխուր ենք, որ մեր բանակաշինության ճանապարհը մինչև այսօր մենք ունեցել ենք զոհեր։ Բոլոր զինվորներին ես ցանկանում եմ առողջ վերադառնան իրենց ծնողներին, Փառք մեր զինվորներին։ Ընդունված արտահայտություն է սահմանն ամուրը, երբ ամուր է թիկունքը։ Ուստի հայրենիքի հզորացմանը նպաստել կարելի է ոչ միայն սահմանին կանգնելով, այլև թիկունքում ի նպաստ ազգի բարօրության գործելով։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Միջոցառումը տեղի ունեցել նաև Ստեփան Զորյանի տուն-թանգարանում, այնտեղ եղել է Հերմինե Յավրյանը։ Ստեփան Զորյանի հարկի տակ Հայոց բանակի կազմավորման 25-ամյակին ընթառաջ հյուրընկալվել էին Վանաձորի են զորամասի զինվորները։ Մենք երեք 25-ամյակը իհարկե սկսեցինք Կոմիտասի անվան արվեստի դպրոցում անցկացնելով համատեղ գեղեցիկ միջոցառում մեր ասմունքող բանակը, այսպես ասեմ, մեր երեխաները հրաշալի ներկայացան եւ ինչ խոսք գեղեցիկ միջոցառում էր կազմակերպվել։ Այսօր էլ մենք շարունակությունը տեսնում ենք մենք Զորյանի տուն-թանգարանում եւ ասում՝ «Բարով եք եկել Հայոց զինվորներ»։ Հյուրերը նախ էքսկուրսիան կացրին Զորյանի տուն-թանգարանում, ապա մասնակցեցին տնօրինակի արարողության, որը կատարվում է տարին 2 անգամ Սուրբ Ծննդյան եւ Հարության տոներից հետո, այնուհետեւ հոգեվոր սպասավորը օրհնեց ներկա զինվորներին։ Պաստուս մշտապես խնդրեցինք պահպանություն իրենց ընտանիքների համար եւ մեր աղոթքները խառնեցինք իրենց մայրերի աղոթքներին, խնդրելով, որ Աստված իրենց օրնության մեջ պահի եւ անդրադարձանք եւ հիշեցինք նաեւ ավետարանական այն խոսքը, որ իզուր են քաղաքը պահում զինվորները, եթե Աստված չի պահում։ Եվ նրանց հիշեցրեցինք, որ իրենց թիկունքում եւ իրենց առջեւ Աստված է կանգած որպես պաշտպան, իրենց պաշտպանելու եւ առաջնորդ լինելու համար։ Արարողությունից հետո զինվորներն ընդգրեցին պատանի ասմունքողների կատարումները։ Հյուրերի համար նախատեսվել էր նաև ֆիլմի դիտում։ Ստեփան Զորյանի համանուն պատմվածքի հիման վրա նկարահանված «Ջրհորի մոտ» ֆիլմի հերոսի Բաղդասարի ճակատագրի խաղը անտարբեր չթողեց հանդիսատեսներից եւ ոչ մեկին։ Ճիշտն ասած, ես լավ ծանոթ չէի Ստեփան Զորյանի հետ, ինչպես նաև չէի տեսել շատ անգամ ես տուն-թանգարանի կողքով անցնելուց, նկատել եմ ես տուն-թանգարանը, բայց չեմ այցելել, շատ ցանկություն կար իմ մեջ, որ այցելի այս տուն-թանգարանը, մեր ավատագծով տեղակալը ասել էր, որ պետք է գանք, շատ հաճելի, շատ լավ էմոցիաներ արտասներես, ծանոթացանք Ստեփան Զորյանի կյանքին, ինչպես նրա գործունեությանը, ծանոթացանք, տեսանք նաև դիտեցինք ֆիլմ, որը չէի տեսել եւ մեծ ցանկություն կար դիտելու։ Նախ նշեմ, որ մեր այցելությունները, փող այցելությունները դարձել են արդեն ավանդույթ Ստեփան Զորյանի տուն-թանգարանի հանձնակազմի հետ, մենք շատ սերտ համագործակցում ենք, կարծում եմ, որ նման ֆիլմերը, նման միջոցառումները շատ կարևոր են, ոչ միայն զինծառայողների, նաև հասարակության համար։ Յուրաքանչյուր այցելությունից հետո նկատում ենք զինծառայողների մոտ ոգևորվածություն, ոգևորություն, ընդհանուր կատարում ենք քննարկումներ եւ քննարկումների արդյունքում նկատել են զինծառայողների ակտիվությունը եւ նորամուծությունների սովորել ու ուսուցանվելը։ Լինել խաղաղասեր ու խաղաղարար, ահա թե ինչ է սովորեցնում Ջրհորի մոտը, նույնիսկ թշնամու հետ ամենալարված ռազմական պայմաններում մարդ մնալ։ Հավատացեք, այս ֆիլմը 100 անգամ էլ նայելուց ես հուզվում եմ, որովհետև տեսնում եք, ուրեմն հերոսը ինչ է անում, նամակ է գրում տիկնոջը, որը սպասի, որ ես կգամ, մի խոսքով, եւ հանկարծ իրեն ուղարկում են ջուր բերելու։ Երազում եմ հայ ազգին, հայ զինվորին, հայ մարդուն, հայոց աշխարհին խաղաղություն եմ ուզում։
Հանդիպման ավարտին ամփոփելով խոսքը Տեր Աբրահամ Քահանամարտիրոսյանը հիշեցրեց Իսրայել ազգի պատերազմներից մեկը, զորքը հաղթում էր այն ժամանակ, երբ Մովսեսի ձեռքերը բարձրացված էին առաստված, առակը հորդորում է մշտապես աղոթքով սատար կանգնել հայ զինվորին։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Մարզական Մեգլուր Վանաձորում պատրաստվում են վերանորոգել մարզադաշտը, որը տարիների վառ պատմություն ունի, սակայն այսօր անմխիթար վիճակում է գտնվում։ 1956 թվականին Վանաձորում բացվեց 15,000 հանդիսատեսի համար նախատեսված ֆուտբոլի մարզադաշտը։ Այստեղ հարյուրավոր հանդիպումներ են անցկացվել։ Այժմ մարզադաշտը գտնվում է անմխիթար վիճակում։ 1956 թվականին Վանաձորում բացվեց մարզադաշտ, նույն թվականին առաջին անգամ մարզադաշտում անցկացվեց ֆուտբոլի առաջնություն։ Այդ օրվանից Վանաձորում ֆուտբոլ մարզաձևը նոր թափով սկսեց զարգանալ։ Մարզադաշտը, որը ընդգրկում է 4 հեկտարից ավել տարածք և կարող է տեղավորել ավելի քան 15,000 հանդիսատես, սկսեց ընդունել տարաբնույթ ֆուտբոլային հանդիպումներ, ընկերականից մինչև ԽՍՀՄ մրցումներ։ Մարզադաշտի ստեղծումը նպաստեց, որ քաղաքային խորհրդի կողմից ստեղծված Լոռի վարպետների ֆուտբոլային թիմը առանձնացավ և այդ թիմի հիման վրա քաղաքային մարզադաշտի հետ համատեղ ստեղծվեց ֆուտբոլային ակումբ։ Դա ենթադրում էր առանձնացում հայկական սովետական սոցիալիստական հանրապետության ֆիզկուլտուրա և սպորտի պետական կոմիտեից ինքնաֆինանսավորմամբ անցնելու և առանց ընդտեսական միավոր դառնալու սկզբունքով։ Նույն որոշման ֆուտբոլային ակումբ դանցավ Լոռի քաղաքային կենտրոնական մարզադաշտ վերանվանված Կոմսոմոլի անվան քաղաքային մարզադաշտը։ Հաշվի առնելով, որ քաղաքային մարզադաշտը և Լոռի ֆուտբոլային թիմը գտնվում են տնտեսական սերտ համագործակցության մեջ, և որ մարզադաշտը նույնպես աշխատում է լրիվ տնտհաշվարկով և համարվում է թիմի ֆինանսավորման հիմնական աղբյուրը ու կնպաստի ազգաբնակության շրջանում ֆուտբոլային մարզաձևի պրոպագանդման ու զարգացմանը, քաղաքային կոմիտեի մարզադաշտը իր հիմնական միջոցներով հանել կոմիտեի հաշվակշռից և հանձնել Լոռի ֆուտբոլային ակումբին, գրված է խորհրդի գործկոմի 1990 թվականի որոշման մեջ։ Որոշումից անցել է արդեն 27 տարի, այդ տարիների ընթացքում չնայած հազարավոր դոլարների ներդրումներին վերանորոգվել է միայն խաղադաշտը, իսկ տրիբունաները գտնվում են մեղմասած անմխիթար վիճակում։ Մարզադաշտի ճակատագիրը մինչ վերջերս հայտնի չէր։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը իր աշխատանքային 100 օրվա ամփոփման մամուլասուլիսի ժամանակ նշեց, որ ֆուտբոլի ֆեդերացիայի հետ համագործակցության շրջանակներում գարնանը կմեկնարկեն Վանաձորի մարզադաշտի շինարական աշխատանքները, որին կհաջորդի ֆուտբոլային նոր թիմի ստեղծումը։ Երեկել եմ խոսել ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի հետ, գարնանը կմեկնարկի Վանաձորի մարզադաշտի շինարարություն։ Վանաձորում մենք նաև ֆուտբոլի նվիրյալների ջանքերով կունենանք վարպետների ֆուտբոլային թիմ ու ես և դուք միասին կսկսենք երկրպագել մի թիմի։ Պաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այսքանը սպասվող եղանակի մասին ամենաշատը հետաքրքրող տեղեկությունները վարկյաններ անց են Էռնա Անտոնյանի մատուցմամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 28-ից 29-ը շրջանների զգալի մասում 30-ից 31-ը Լոռիում, Տավուշում, Սյունիքում և Արցախում սպասվում է ձյուն լեռնային շրջաններում և լեռնանցքներում բուք ցածր հորիզոնական տեսանելիություն։ Քամին հարավարևմտյան շրջաններում 8 մետր վարկյան արագությամբ կլինի 28-ից 29, առանձին հատվածներում սպասվում է քամուշ գնացում մինչև 18 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը 29-ից 31 աստիճանաբար կնվազի 4-ից 6 աստիճանով։ Դաշիրում գիշերական խատեսվում է 11 ցերեկ մինչև 8 աստիճան ցուրտ, այստեղ ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ ձյան տեսքով։ Ալավերդիում գիշերական խատեսում է 7 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյունն առավոտյան ժամանին կգրանցի 3 աստիճան ցուրտ։ Սպիտակում գիշերական խատեսվում է 10 ցերեկը մինչև 7 աստիճան ցուրտ, սպասվում է ձյուն նաև քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանևանում գիշերական խատեսվում է 6 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ, այստեղ սպասվում է մառախուղ ցածր տեսանելիություն։ Մարզկենտրոնում գիշերական խատեսվում է 8 աստիճան ցուրտ, սնդիկի սյունն առավոտյան ժամանին գրանցի 3 աստիճան ցուրտ։ Վանաձորում սպասվում են տեղումներ, քամին կլինի մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Երևանում հունվարի 28-ից 29-ը սպասվում է ձյուն, հունվարի 30-ից 31-ը սպասվում է ամպամածություն, տեղումների հավանականությունը փոքր է։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 10 ցերեկը մինչև 8 աստիճան ցուրտ։
Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Ցողամարգ Բավրա, Բերդ, Ճամբարակ ավտոճանապարհները փակ են ձնաբուքի պատճառով։ Վարդենյանց Լեռնանցքը Վայոց ձորի հատվածում, Տիգրանաշենի Ոլորանները, Սարավան Զանգեր ճանապարհահատվածը, Շիրակի մարզի բոլոր ավտոճանապարհները, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Շահումյանի շրջանի ավտոճանապարհները դժվարանցանելի են։ Արագածոտնի մարզի Աշտարակ, Ապարան, Արագած, Գեղարքունիքի մարզի Ճամբարակ, Արմավիրի մարզի Էջմիածին, Բաղրամյան, Արմավիր, Վայոց ձորի մարզի Ջերմուկ, Եղեգնաձոր քաղաքներում, Կոտայքի, Արարատի, Լոռու, Շիրակի մարզերում Կապան Գորիս ավտոճանապարհին առկա են տեղումներ ձյանտեսքով։ Շիրակի մարզում բուք է։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Եղանակի մասին այսօր այսքան, ժպտացեք հաճախ, ցտեսություն։